Հավանաբար շատերս են կյանքում օգնել մարդկանց, փորձել ինչ-որ բան փոխել շրջապատում, հետո էլ մտածել կամ լսել ենք, ինչի՞ս է պետք, եթե օգուտ չկա, մարդն առանց փողի կաշխատի անխելք ես էլի, ու նման այլ արտահայտություններ։ Եկեք անկեղծանանք ու ասենք, որ շատ դեպքերում մտածել ենք, որ դրանք ճշմարտացի են, բայց երբևէ փորձել եք մտածել հակառակն ու բացահայտել կամավորության շահավետությունը։ Ես այդ հարցում կփորձեմ ձեզ օգնել։ Կամավորությունը լայն հնարավորություն է ընձեռնում բացահայտելու սեփական կարողություններն ու հմտությունները։ Սա մի մեծ հնարավորություն է քեզ մի փոքրիկ մասնիկը զգալու տվյալ գործի, համայնքի, խմբի։ Կամավորության միջոցով բնականաբար չենք կարող լուծել ամբողջ աշխարհի խնդիրները, բայց կարող ենք ավելի լավը դարձնել այն փոքրիկ անկյունը, որտեղ ապրում ենք։ Այսպիսի օրինակ էր այն, որ 1988 թվականի աղետալի երկրաշարժի փլատակների տակ մնացած հարյուրավոր մարդկանց օգնեցին հենց կամավորները, կամ նույն կամավոր դանիացի բժշկուհի Մարիա Յակոբսոնը 1915 թվականին օրեր շարունակ կերակրեց 4500 երեխայի։ 2009 թվականին Ֆիլիպիններում կամավորները ջրհեղեղից փրկեցին 8000 կյանքեր, եւ ի վերջո, հենց կամավորական ջոկատների ջանքերով ու արյան գնով է, որ մենք այսօր ունենք Արցախն ու Հայոց հողը։ Կարծում եմ, որ հեռանկարային փոխհատուցում է նաև այն, որ ճանապարհ է բացում հետագա մասնագիտական կարիերայի կամ բիզնեսի համար։ Ի ապացույց այս ամենի եկեք մեկ իրավիճակ պատկերացնենք։ Բոլորս կյանքում գոնե մեկ անգամ փորձել ենք գրել ինքնակենսագրություն։ Մեզանից շատերը նույնիսկ այն ներկայացրել են աշխատանքի անցնելու համար։ Մեր մեջ կլինեն մարդիկ, ովքեր գրել են անուն, ազգանուն, ծննդյան թիվ, որտեղ եմ ծնվել, որտեղ եմ սովորել եւ ավարտել եւ վերջ։ Երբ հասել են հասարակական գործունեության կետին, երկար մտածել են. Ինչ գրեմ, բայց եւ կան մարդիկ, ովքեր գրել են եւ այն գրելու ժամանակ ինչ գրեմի փոխարեն մտածել են, ինչը բաց թողեցի։ Եթե մեզանից յուրաքանչյուրը լիներ գործատու, վստահ եմ, որ աշխատանքի կընդուներ ինչը բաց թողեցի մտածող դիմողին։ Ստացվեց, որ դիմողի հաջողության գրավականը նրա ակտիվ քաղաքացիությունն ու կամավորական աշխատանքն է, ինչպես նաեւ մեկը մյուսին օգնելու մեծ ցանկություն։ Չեք պատկերացնի, թե ինչ գտա համացանցում, երբ նյութեր էի փնտրում TEDx ելույթս պատրաստելու համար։ Հոդվածն ուներ հետևյալ վերնագիրը. հաճախ զբաղվեք բարեգործական աշխատանքով, դա օգտակար է։ Եվ գիտեք ինչ էր ասվում այնտեղ, որ BMC առողջապահական ամսագրում հրատարակված անգլիացի գիտնականների աշխատության համաձայն կամավոր անհատույց աշխատանքը բարելավում է մարդու հոգեկան առողջությունը եւ երկարացնում կյանքը։ 40 կամավորների առողջական տվյալները համեմատելով ազգամնակցության ընդհանուր առողջական ցուցանիշների հետ, անգլիացի գիտնականները բացահայտել են, որ կամավորների մոտ մահացությունը 20%-ով կարող է պակաս լինել բնակչության նույն ցուցանիշից։ Հարցված 40 կամավորները նշել են, որ հազվադեպ են դեպրեսիա ունենում եւ կյանքի դժվարություններին նայում են ավելի թեթև։ Դահլիճում կամավորներ կան։ Շատ ուրախ եմ, որ շատ ձեռքեր եմ նկատում։ Խնդրում եմ անկեղծ պատասխանեք, ձեզ կամավորական աշխատանքի համար երբևէ գումար տվել են։ Վստահ եմ, որ ոչ։ Իսկ ձեր կատարած աշխատանքների համար որքան շնորհակալությունը ժպիտ եք վաստակել։ Հավատացած եմ, որ բազում։ Այդպիսի ժպիտներ եմ վաստակել նաև ես վերջին 6 տարիների ընթացքում։ Հատկապես տպավորվել է այն փոքրիկ աղջնակի ժպիտը, ով ծխախոտի վնասակարության մասին թերթոն ստանալուց հետո հայրիկին օգնելու մեծ ցանկությամբ վազեց տուն։ Հավատացած եղեք, այդ փոքրիկի ժպիտը գունավորեց աշխատանքս եւ ամբողջ օրն աշխատելու մեծ ուժ տվեց։ Իսկ հիմա առաջարկում եմ հիշեք ձեր ամենատպավորիչ աշխատանքներից մեկը։ Ձեր դեմքին նշմարվում է ձեր ինձ վաստակած ժպիտը եւ այն շնորհակալությունը, որը ջերմորեն փոխանցել են ձեզ։ Իսկ երբևէ մտածել եք, թե ինչ արժեն դրանք։ Առաջարկում եմ միասին մշակենք մի բանաձև եւ պարզենք, թե ինչ արժեն մեր վաստակած շնորհակալություններն ու ժպիտները։ Եթե պայմանականորեն ընդունենք, որ մեկ շնորհակալություն գումարած մեկ ժպիտը համարժեք է 10 ամերիկյան դոլարին համարժեք գումարի, կստացվի եւ հաշվի առնենք նաեւ, որ ակտիվ կամավորը մեկ տարվա ընթացքում կաշխատի միջինը 200 օր, յուրաքանչյուր օր կվաստակի 5 շնորհակալություն եւ 5 ժպիտ, վերը նշված ցուցանիշները բազմապատկելով կստանանք, որ ակտիվ կամավորը մեկ տարվա ընթացքում վաստակում է 10,000 ամերիկյան դոլարին համարժեք գումար։ Եթե դա բաժանենք 12 ամիսների վրա, կստացվի, որ ակտիվ կամավորը մեկ ամսվա ընթացքում Հայաստանի Հանրապետության նվազագույն աշխատավարձից գրեթե 10 անգամ ավելին է վաստակում։ Բայց համաձայնվեք, որ վերը նշված թվաբանական գործողություններն այնքան էական չեն, որքան մեր ստացած ու փոխանցած ջերմությունը։ Եվ համաձայնվեք, որ մեր ստացած ու փոխանցած ժպիտներին համարժեք մեր մոտ նվազել է սթրեսը, եւ կյանքի դժվարություններին սկսել ենք նայել ավելի լավատեսորեն։
Ինչպես ասում էր Վիկտոր Հյուգոն, կյանքում ամենամեծ երջանկությունն այն հավատն է, որ քեզ սիրում են։ Ձեզ վստահեցնում եմ, կամավորները սիրված մարդիկ են, եւ կոչ եմ անում ձեր երջանկությունը փնտրել ոչ թե նյութական բարիքների, այլ շրջապատի սիրո ու ջերմության մեջ։